Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Արևելյան ապ ապրիլի 8-ից 20-ը, արևմտյան ապ ապրիլի 21-ից մայիսի 8-ը։ Տեղի կունենան հանդիպումներ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներում։ Մանրամասները շուտով։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ, այս տաղավարում, ABC TV տաղավարում, մենք ունենք շատ հետաքրքիր, սպասված և սիրելի հյուր, մեր սիրելի Արապապյանը, կարծում եմ բոլորդ գիտեք, Modus Vivendi հետազոտական կենտրոնի հիմնադիր տնօրեն և ղեկավար, Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, Եվ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, մեր սիրելի Արա Պապյանը, բարև ձեզ, պարոն Պապյան, ուրախ եմ, որ նորից եմ ձեզ հանդիպում նահանգներում, և շատ կուզենայի, որ հանգամանալից ձեր այցելության նպատակի մասին խոսեք, որտեղ մենք արդեն տեղյակ ենք, որովհետև հանդիպում ունեցանք IID կազմակերպած Իրանահայ միությունում, նաև փոքրիկ ինտերվյու ունեցակ նորից ABC տաղավարում, բայց այսօր ես կուզենայի ավելի հանգամանալից, ավելի մանրակրկիտ ներկայացնեիք ձեր այցելության նպատակը, որտեւ ինչքան հասկանում եմ, Հայաստանի Հանրապետության գլխին սև ամպեր են կուտակված, այս քանի տարի է ու մենք շատ ծանր կացության մեջ է մեր ժողովուրդը և ես վստահ եմ, որ դուք իհարկե անտարբեր չեք և լուծման ճանապարհներ եք փնտրում։ Հիմա հանգամանալից կուզենայի ասեք ձեր այցելության նպատակի մասին, որ մեր Սփյուռքի ժողովուրդը իմանա և անհաղորդ չլինի և ակտիվորեն մասնակցություն ունենա այս գործընթացին։ Ցավոք սրտի տարբեր և նորանոր մարտարավերներ են ծառանում մեր ժողովրդի դիմաց և նման մի բան տեղի ունեցավ այս տարվա փետրվարի 27-ին, երբ Ադրբեջանը պաշտոնապես Հայաստանի Հանրապետության դեմ դատական հայց ներկայացրեց, այսպես կոչված Energy Charter Treaty-ի ոտնահարման համար, ասելով, որ Հայաստանի Հանրապետությունը 30 տարի օկուպացված, զավթված է պահել իր տարածքները, օգտագործել է այն և նրա ներսում գտնվող տարբեր ընդերքի հարստությունը և հատուցումը պահանջում դրա դիմաց։ Սա ոչ թե արդեն մտադրություն, այլ ինքը արդեն ներկայացրել է։ Որպես հիմք ծառայում է այն ըմբռնումը, որ իբր Արցախը Ադրբեջանի տարածք է։ Հիմա, որպեսզի մենք կարողանանք խափանենք նման հայցը, դատարանում մեր դեմ որոշում կամ վճիռ, պիտի կարողանանք հակնդեմ այցով մեկ այլ դատարանում փաստենք, որ Արցախի տիտղոսը մշտապես պատկանելից է եղել Հայաստանի Հանրապետությանը և ոչ թե Ադրբեջանի։ Եվ արդեն ինքնորոշում կամ նման ձևակերպումներ չի անցնելու, որտեղ ինքնորոշում նշանակում է, դու ճանաչում ես, որ այդ տարածքը եղել է ադրբեջանական, ակնկալում ես, որ ազատ կամ արտահայտության միջոցով ժողովրդի ինչ-որ նոր կարգավիճակ պիտի ստանա։ Բայց փաստորեն այդպես են ճանաչել, իսկ սկզբան է սխալ ձևով աճել։ Այո, ցավոք սրտի, 88-91 թվականին ՍՍՄ տարիներին, քանի որ պայքարը հնարավոր էր միայն ՍՍՄ սահմանադրության և ներօրենսդրական օրենքների համապատասխան, այդ ժամանակ ինքնորոշման սկզբունքն էր մեր հիմնական գործիքը, զենքը, բայց 91-ից երբ որ անկախացավ և Հայաստանը և Ադրբեջանը, հակամարտությունը դարձավ միջպետական, հետևաբար պիտի խնդիր լուծվեր միջպետական իրավունքի, որը ավելի շատ հայտնի է միջազգային իրավունք անունով դրա հիման վրա, և մենք պիտի հիմնական շեշտադրում անել է այն, որ Հայաստանի Հանրապետությունը իրավահաջորդն է առաջի հանրապետության և գնայինք սահմանների հստակեցման ճանապարհով, եթե դա հստակեցնենք, բնականաբար Արցախ Հայաստանի մաս պիտի լիներ, դա ցավոք սրտի չեն կարելի։ Եվ ինչ փաստաթղթի հիման վրա է դա, պարոն Պապյան? Հայաստանի Հանրապետության սահմանները, առաջի հանրապետության սահմանները որոշվել է երկու փաստաթղթով։ Մեկը դա Ուլսենի հայտ իրավարար վճիռն է, որով որոշվել է Հայաստան-Թուրքիա սահմանը հարցը, դա 22 նոյեմբեր 1920 թվական, իսկ մյուսը այդ նույն իրավարար վճռի
pateti meci, cam ինչպես գրած, full report-ի մեջ մաս կազմող ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի հատուկ զեկույց առաջարկն է, որը որոշում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Վրաստանի սահմանները։ Հիմա իմ, այսինքն տրամաբանական շղթան կառուցված է հետեւյալ բանի վրա, ասենք ինչպեսին պիտի լինի մեր պաշտպանությունը։ Իրենք ասում են մեր տարածքն է, մենք պիտի կարողանանք ապացուցել դատարանում իրենցը չէ։ Քանի որ սավոք սրտի մեր պետությունը չի դիմում միջազգային դատարան, որպիսի այնտեղ այդ հարցը հստակեցվի, իսկ դա հնարավոր էր միջազգային դատարանին կամ այսպես կոչված International Court of Justice, չշփոթել International Criminal Court-ի, դրանք երկու բան են, այս վերջերը շատ հնչած անունը կապված Պուտինի հետ, դա քրեական դատարանն է, դա ուրիշ է, իսկ արդարադատության դատարանն է, որը միջպետական հայցերա քննում։ Նրա 36-րդ հոդվածի 2-րդ մասի իման վրա հնարավոր էր Ադրբեջանի հետ միասին դիմել կամ 65-րդ հոդվածի վրա առանց Ադրբեջանի եւ փաստաթղթի կարգավիճակ ստանալ, ասենք իրավարար վճռը կլինի կամ ազգերի լիգայի այդ զեկույցի։ Ուրիշ բան, որ տարբեր մարդիկ կարող են մոտ տարբեր մոտեցումներ ունենալ, համարել, որ դա կարևոր է, ոչ կարևոր է, էական չի, որտեվ այդ դատարան ունի իրավասություն հարցը քննարկելու եւ որոշում կայացնելու։ Դա չի արվել։ Հիմա ուրեմն պիտի մենք քննարկենք մեկ այլ հարց, որը իր հետ կբերի նշածս այդ երկու փաստաթղթերի քննարկումը։ Ուրեմն կա 1923 թվականի օգոստոսի 6-ի ամերիկա-թուրքական պայմանագիր, որով պիտի վերականգնվեր դիվանագիտական հարաբերությունները այս երկու երկրների միջև, որոնք խզվել էին 1917 թվականի ապրիլի 20-ին։ Բնականաբար պատերազմն ավարտվել էր, իսկ ամերիկան պատերազմի մեջ չէր, բայց միևնույն է մասնակցում էր Լոզանի կոնֆերանսի բանակցությանին որպես ոչ պաշտոնական կողմ, եւ այնտեղ էլ նշած օգոստոսի 6-ին 23 թվականին ստորագրվեց ամերիկյան սահմանադրության համաձայն 2-րդ հոդվածի 2-րդ մասով, որպիսի պայմանագիրը դառնա օրինական եւ վավերական, այն պիտի ստանա Միացյալ Նահանգների կոնգրեսի համաձայնությունը եւ խորհուրդը, ասենք ասում են consent and advice, այսինքն պիտի հաստատվի 1927 թվականի հունվարին հարցը քննարկվեց սենատում, և սենատը մերժեց հունվարի 18-ի քվեարկությամբ այս փաստաթուղթը, և շատ կարևոր է, մերժման 3 պատճառներից մեկը այն էր, որ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիռը չի իրականացրել, չի իրագործել Թուրքիան, հետևաբար չի կարող ամերիկյան կողմը հաստատի դիվանագիտական հարաբերություն, որտեղ դա հակասության մեջ է մտնում այդ վճռի հետ։ Դրանից հետո պետք արտուղարությունը, անտեսելով կամ շրջանցելով ավելի ճիշտ սենատի այս արգելքը, միջգերատեսչական փաստաթուղթ ստորագրեց պետքարտուղարության եւ արտաքին գործերի նախարարության միջև Թուրքիայի, որի հիման վրա դիվանագիտական հարաբերություններ հաստատվեցին, դեսպաններ փոխանակվեցին եւ այլն։ Բայց այդ փաստաթուղթը, այսպես ասած, իր բնույթով modus vivendi էր, այսինքն միջգերատեսչական կարճաժամկետ ընթացիկ հարցեր լուծելու։ Եվ ըստ էության նշածս պայմանագիրը երբևէ չվավերացվեց, այսինքն չստեղծվեց օրինական դիվանագիտական հարաբերություն հաստատելու համար հիմք, սենատը այդ փաստաթուղթը չվավերացրեց երբևէ։ Այ հիմա հարցը հետևյալն է, որ անհրաժեշտ է Միացյալ Նահանգների դաշնային դատարան ներկայացնել այդ փաստաթուղթի, այսինքն թուրք-ամերիկյան այդ պայմանագրի անօրինական նույնքան հարցը, որտեղ չի վավերացվել, նաև ցույց տալ, որ դիվանագիտական հարաբերությունները եղել են անօրինական, քանի որ կրկնում եմ, չկա դրա համար դիվանագիտական հիմք, իսկ ինչու անօրինական, արդեն քննության առարկա պիտի դառնա իրավարար վճիռը եւ ազգերի լիգայի փաստաթուղթը, որ նշանակում է այսպիսով մենք հնարավորություն ենք ունենում դատական լսումներ անցկացնելու վճիռի եւ ազգերի լիգայի փաստաթուղթի շուրջ, արձանագրություն ունենալ, ամրագրում ունենալ, որ նրանք եղել են ուժի մեջ 1927 թվականին, որտեղ եթե չլինեին ուժի մեջ, ապա սենատը ինչպես է կարողացել դրա հիման վրա մերժել, եւ դա արդեն մեզ համար հիմք կլինի
որպես հակնդեմ հայց, հակակշռելու հնարավոր դատական վճիռ Հայաստանի նկատմամբ այդ նկարտումների բազմամիլիարդ հատուցումների, որ եթե մինչև իսկ այն դատարանը որոշում կայացնի, որ Հայաստանը օկուպացրել է, մենք գոնե կունենանք ամերիկյան դատարանի որոշում, որով կասենք, որ չի օկուպացրել, որ Հայաստանի տարածք է եղել։ Մինչև իսկ եթե մենք չունենանք նման վերջնական որոշում, վճիռ մինչև նրանց, որովհետև նրանք շուտ են դիմել, վստահաբար շատ էլ փող կծախսեն, արագ կանցնեն, այնուհանդերձ մեզ կաջողի գոնե կասեցնել նրանց, այսինքն հայցը, մինչև հաջորդ, ասենք, ամերիկյան դատարանի վճիռը։ Սա կարծում եմ միակ հնարավոր տարբերակն է այսօր հակակշռելու այդ նկարտումները։ Այ հետաքրքիր հարցի մոտ առաջացավ, պարոն Պապյան, ինչքանով իրատեսական է և ում կողմից է դատը լինելու, ով է, պլենտիվ են ասում, չէ, այո, հայցվորը, և հայցվորը ով է լինելու, և ինչքանով իրատեսական է, որ կարողանակ ապացուցել, որ իրականում շրջանցվել է օրենքը, և այսպես պատասխանատվության ենթարկել ամերիկյան կառավարությանը Ամերիկայի երկրում, այս է շատ կարևոր։ Իհարկե, դա շատ կարևոր է, դրա մեծ հավանականությունը կա, հնարավորությունը կա, իհարկե, ով կլինի հայցվոր, այդ հարցերը հիմա քնարկման փուլում է, ես հանդիպել եմ տարբեր մասնակիցների հետ և առաջիկամ ևս ունենալու եմ, որտև դա արդեն ներ ամերիկան օրենսդրության և սահմանության հետ կապված, ոնց ասած մենք կգտնենք, թե ճիշտ ճանապարհը, որ նա մասնակիցների հետ խորտակցելով, բայց ես ուզում եմ մի փոքր այլ տեսանկյունից նայել այս գործընթացին, եթե մենք այսպես չենք հակակշռում, դեմը չենք առնում նկարտումների, հարցը առաջանում, իսկ որն է այլ ճանապարհն ու այլ ընտրանքը։ Եվ հետաքրքիր է, որ ես ոչինչ չեմ լսում կառավարության կողմից, իշխանության կողմից, որ նման հայց է ներկայացվել կամ ինչ են պատրաստվում անել, ինչպես են փորձում դիմագրավել այս մարտահրավերները, ես չեմ լսել նման։ Ես էլ չեմ լսել, և նաև ես չեմ լսել որևէ այլ քաղաքական ուժի կամ անձի կողմից, որ ասի մեր ճանապարհը, որովհետև երբ որ մարդիկ ասում են իրատեսական է կամ ոչ, ուրեմն պիտի ասեն, որ կա այլ ճանապարհ։ Թող իրենք էլ ներկայացնեն այլ ճանապարհը, տեսնենք որն է ավելի իրատեսական։ Ես սա շատ իրատեսական եմ համարում, դա հնարավորությունը կա։ Իսկ եթե առընտրանք չկա, պարզապես լռության մատնել և չխոսել սրա մասին, այն հուսով, որ պիտի մի օր մոռացվի, այդպես չի։ Նայեք, Ադրբեջանը անընդհատ խոսում էր հայց ներկայացնելու մասին, բազմաթիվ, առնվազն այս վերջի երկու տարին։ Ես գիտեի, որ դա անելու է, դրա մասին շատ եմ խոսացել, բայց գիտեք, ամեն մարդու մեջ մի տեսակ փոքր հույս կա, միգուցե կխոսա, չի անի։ Բայց այսօր արդեն, իմ ասած սա է, արդեն ենթադրություն չի, որ կանի թե չի անի, արդեն արել է հայցը։ Ովքեր ուզում են ծանոթանալ փաստաթղթի հետ, կարող են մտնել Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական կայք էջը, փետրվարի 27-ի ամսաթվով տալ, կամ գրել Energy Charter են որոնման մեջ, որ չի մեջ կբերի այդ փաստաթուղթը, որտև դրա հիման վրա և կկարդան։ Հետևաբար դա կայացած փաստ է, հետևաբար անտեսելը դա ուղղակի քաղաքական կուրություն է, որովհետև ուշ թե շուտ… Այ պարոն Պապյան, կներեք, ենթադրում եմ, այ եթե հետևանքների մասին, այդ 50 միլիարդ է, թեկուզ 5 միլիարդ, էլ չեմ ասում 450 միլիարդը, դրա հետևանքները ինչ է մեր ժողովրդի գլխին գալու։ Այս հայցի մեջ… Մենք չենք սպասում, չէ, որ պետք է սեպտեմբերին նման պատերազմներ ու մենք այսպիսի կորուստներ ունենք։ Իհարկե, մենք մտածում ենք, մեզ էլ համոզել են, որ մեր բանակը ուժեղ է, մենք էլ բոլորս հազար տեսակի խնդիրներ ոնց ասած շալակա ստանում ենք, պատրաստ ենք դիմանալ, որտեղ ասում ենք կարևորը բանակը ուժեղ լինի։ Հա, բայց տեսակ… Ցավոք սրտի մենք տեսակ ինչ է, և սա էլ մեզ պիտի դաս լինի, որ քանի դեռ քաղաքական հարցերը չեն լուծվում, մնացածը երրորդական է, որտեղ կարելի է հիվանդանոց կառուցել, կարելի է դպրոց կառուցել, եթե դու չես ուզել քաղաքական քո հարցը, չունես ազգային ինքնիշխան պետություն, այլ ինչ որ ձեռքի խաղալիք ես, խամաճիկ ես այլ պետությունների, դու ի վերջո կորցնելու ես, ինչպես մենք կորցեցինք հարյուրավոր դպրոցներ, մանկապարտեզներ, շենքեր, որոնք կառուցել էինք, այդ թվում նաև Սփյուռքի աջակցությամբ են կառուցել, այդ բոլորը գնաց Թուրքի ծեռը, հետևաբար մենք պատահական չի, որ ազգային ժողովրդական բևեռը միշտ հանդես է գալիս պետականաշինության
կոչով եւ մենք այստեղ եթե հիշում եք ունեցել ենք հավաքներ, հանրահավաքներ, դրամանք եւ ասենք որ պետական աշինությունն առաջնայինը, որտեվ դու պիտի ունենաս մարը հենց պետական այո, պետություն կառուցես, ինստիտուցիա, չունես պետություն, չունես բանակ, չունես բանակ այս վիճակի մեջ ենք։ Հիմա գանք դառը հետևանքներին, որը հնարավոր է։ Արդեն դիմել են, մտածում։ Նայեք, արդեն դիմել են։ Հայցի մեջ թիվ նշված չի, որտեվ իրենք դա հետո կքնարկեն, բայց տարբեր պաշտոնյաների, սա ուզում եմ շեշտել, պաշտոնյաների ելույթների մեջ, այդ թվում հենց Ալիևի, հնչել է 50-ից մինչև 850 միլիարդ դոլար թիվը։ Անգամ եթե վերցնենք ամենանվազագույնը 50 միլիարդի հայց, անգամ վերցնենք, որ կիսով չափով է բավարարում, անգամ այդ պարագային 25 միլիարդ, դա Հայաստանի կործանում է։ Ավելին, ասեմ ձեզ, Ալիևին այդ փողը պետք չի։ Ալիևը շատ ավել հեռու գնացող նպատակներ ունի։ Միջազգային իրավունքի մեջ կա իրավունք, այսինքն վերցնել քո պարտքի դիմաց, ասած ապրանքի տեսքով երաշխիք։ Այո։ Ինչպես սովորական կյանքում է լինում։ Այո։ Եվ դրա նախադեպերը կա միջազգային հարաբերություններում։ Օրինակ, երբ որ Վերսալի պայմանագրով Գերմանիայի վրա մեծ ռազմատուգանքներ դրվեց եւ Գերմանիան ի վիճակի չէր վճարելու, ստացողներից մեկը Ֆրանսիան էր, ֆրանս-բրիտանական զորքեր եւ Ֆրանսիան պետք է Սարի երկրամասը օկուպացրեցին, իսկ դա ամենաշատ Խարացխի եւ այլն այդտեղն են, մոտ մի 30 տարի պահեցին այնքան, մինչեւ չէ ավելի քիչ, մինչեւ 2014 տարի, մինչեւ դա չեղարկվեց։ Այսինքն ի՞նչն էր այդ պատճառը, ասում ենք չեք կարող մուծվել, մենք սա վերցնում ենք, օգտագործում ենք այդտեղի հարստությունը մեր օգտին, իսկ հիշենք Զանգեզուրը, դա Զանգեզուրը, դա մոլիբդենի աշխարհի 8%-ն է եւ պղնձի, եւ ստեղ ես ուզում եմ շեշտել, այդ երկաթուղին, որ ուզում են բացել, ես ասել եմ, դա բացվում է ռուսների համար, որպեսզի այդ մոլիբդենն ու պղնձը տարվի Ռուսաստան։ Հիմա ադրբեջանական տրամաբանությունը դատարանում ստանալ հիմնավորում, ինչու կարող են զորքերը մցնել Հայաստան։ Ռուսաստանը Հայաստանի ձեռները սիրուն կապած կպայի, չի թողի արևմուտքի հետ հարաբերությունները զարգացնեն։ Ադրբեջանը զորքերը կմցնի, կօկուպացնի Սյունիքը, ասելով որ ես դա անեքսիայի չեմ ենթարկում, դա հետ կվերադարձնեմ, երբ որ այդ օրինակ 25 միլիարդը կամ 50 միլիարդը կմուծենք։ Այդ ընթացքում միասնաբար կշահագործեն հանքերը եւ այդ հումքը տեղի, որը Հայաստանի բյուջեի զգալի մասն է, ասեմ ձեզ։ Մենք մի կողմից զրկվում ենք այդ բյուջեից, մյուս կողմից Ադրբեջանին հարստանալու հնարավորություն ենք տալիս, հետո կտեսնենք։ Ուրեմն սա Հայաստանի համար կործանում է։ Հետևաբար արդեն մենք անգամ քննարկելու հնարավորություն էլ չունենք, արժի սկսել հակընդդեմ այս, թե չարժի սկսել, ուրիշ ինչ տարբերակ, դա պիտի անենք, որովհետեւ կորիցեմ, սրա ալենտանքը պարզապես կործանումն է։ Ցավոք սրտի պետությունը ոչինչ չի անում, միգուցե իշխանությունը մտածում է, որ դատը ձգձգվելու է մի քանի տարի, այդ ժամանակ դե հենց այդ, այնանք էլ մտածում են այդ ժամանակ ով որտեղից թող ասում է հաջորդ իշխանության գլուխը ցավա, մենք ոչ Հայաստանում կլնենք, ոչ էլ դրա պատասխանում կլնենք, բայց ես կարծում եմ մենք եւ հեռուստադիտողը բոլորս մտածում ենք մեր հայրենիքի մասին, դրա համար էլ ես այստեղ եմ, ես հանդիպումներ եմ ունեցել տարբեր քաղաքական գործիչների եւ ամենակարևորը իրավաբանների հետ, թե որն ամենաճիշտ ճանապարհը, ես ընդհանուր նկարագրեցի ինչպես պիտի արվի, բայց արդեն ամերիկյան ներդրական, այսինքն գործընթացը ինչպես պիտի սկսենք, եւ նրանք ովքեր որ գործնական մտքեր կունենան կամ աջակցության ինչ որ առաջարկներ, բայց խնդրում եմ շատ կարճ, այդտեղ տեսնում եք իմ իմեյլը կա, իմ անունից ներքև գրված, կարող եք ինձ գրել, բայց խնդրում եմ կարճ եւ հստակ։ Քաղաքական վերլուծություններ չանեք, անիրատեսական առաջարկներ չանեք, կենացներ չասեք, որ Հայաստանը պետք է հզորանա կամ Հայաստանը պիտի Ռուսաստանին բացատրի, Ռուսաստանի շահերը, դրանք անիրատեսության ոլորտից են, դրանք հեքիաթներ են մեծամասնությամբ։ Այս պատերազմը ցույց տվեց, թե Ռուսաստանը ինչ կանով էր դաշտում։ Ռուսաստանն ինքնաշագրված, որ Սյունիքը անցնի Ադրբեջանին, որ այդ պղինձնու մոլիբդենը ինքը շագործի, երկաթուղին էլ արդեն բացել է տվել։ Սրա մասն է խոսքը։ Իրատեսականը ես համարում եմ սա։ Կա ուրիշ առաջարկ իրատեսական, խնդրեմ գրեք, մտածենք, բանենք։ Ես երկար եմ մտածել, դեռևս չեմ գտել որևէ այլ ընտրակ։
Պարոն Պապյան, ես մի հատ հարց ունեմ. Ինչ կանով կան երաշխիքներ, որ այստեղ կունենանք այնպիսի մասնագետներ եւ ինչ ծրագիր ունեք, որ ներգրավեն մասնագետներ, որովհետեւ դա հսկա ծախս է եւ ֆինանսական եւ ինտելեկտուալ, ինչպիսի հույսեր կան եւ ինչ է պետք մեր հանրությանը ասենք, որ ձեզ սատար կանգնենք, ձեր օգնենք, որ կարողանանք մեր ազգին փրկենք կորձանումից, ինչ է պետք անել։ Նախ ասեմ, իհարկե ցանկացած գործընթաց, այն դատավարական գործընթաց Միացյալ Նահանգներում այժմ հաճույք չի, բոլորը գիտեն։ Բոլորս գիտեն։ Հա, բայց ես նա հույս ունեմ, որ շատ շատերը պիտի պրո բոնո, այսինքն անվճար աշխատեն, ինչպես օրինակ ես եմ անվճար աշխատում։ Ես ուզում եմ շեշտեմ, որովհետև մեկը չկարծի, որ ես, ասենք մենք ինչ որ մի բան որ պիտի անենք, ես դա դիմաց վճարվելու եմ։ Չեմ վճարվել, չեմ էլ վճարվելու։ Ավելին ասեմ, այն դրամները, որ կհավաքվեն այստեղ, Ելի Հայաստան չեն փոխարտացվելու եւ իմ տնօրենության տակ չեն լինելու է ֆինանսական ասած խումբ, որը պիտի տնօրինի։ Ես պատկերացնում եմ հետեւյալ ձևով։ Նախ պիտի ստեղծվի ուծե հիմնադրամ։ Ես դա կառաջարկեի կոչել Ջեյմ Ջերարդի անունով, Ջեյմ Ջերարդ։ Երկու խոսք ասեք իրեն մասին։ Այո, Ջեյմ Ջերարդ Legacy Foundation։ Ո՞վ է Ջեյմ Ջերարդը։ Ջեյմ Ջերարդը հայ դատի առաջին պաշտպանը եւ առաջին կառույցի ստեղծողն է։ Այն ինչ որ հիմա կոչվում Armenia National Committee, դա Ջերարդի կողմից ստեղծված American Committee for Recognition of Armenia Independence, դրա շարունակությունն է։ Ջերարդը սա ստեղծել է 1917-ի վերջին։ Իր օգտականը եւ քարտուղարն ա եղել Վահան Քարտաշյանը, որը մի փոքր ավելի հայտնի է, բայց ավելի մոռացված, իսկ Ջեյմ Ջերարդը ընդհանրապես ցավոք սրտի մոռացած է, թեև ես գտնում եմ, որ Ուդրո Ուիլսոնից հետո իր ամենամեծ ներդրումը արած հայերի ճակատագրում Ջեյմ Ջերարդն է ամերիկացիների մեջ։ Այսինքն հենց իսկ ինչու իր լեգասին, իր ժառանգությունը, որտեվ նա առաջինն էր, որ մտածում էր դեռ այն ժամանակ 20-ականների վերջին 30-ականը, որ դատական ճանապարով հենց այս չեղարկի ամերիկա-թուրքական մերձեցումը եւ այլն։ Պարզապես ցավոք սրտի Վահան Քարտաշյանը սննկացել էր եւ մահացավ։ Նաեւ քաղաքական պայմանները արդեն 20-ականների վերջ 30-ականների սկիզբ հարմար չէին։ Չկար հայոց թեկուզ եւ ձևական պետականություն, հայկական սփյուռքը դեռևս եւ ամերիկահայ գաղութը տկար էր, թույլ էր։ Գաղթականների առաջին սերունդն էր դեռ, մարդիկ հազիվ կարողանում էին ոնց որ օրվա հացի խնդիրը լուծել։ Ինքը Վահան Քարտաշյանը ելի համալսարաններ ավարտել, փայլուն իրավաբան էր եւ ինքը իր ամբողջ կարողությունը $500,000 ծախսեց այն ժամանակ։ Բայց որպես համայնք չկար միասնական, այսպես համահավաք հնարավորություն չկար։ Հիմա ես համահավաք ջանքերի կողնակից եմ։ Սա վերկուսակցական համագաղութային ջանք է, եթե կուզեք հայրենիքի փրկության ծրագիր է։ Ու ես կոչ եմ անում նաև բոլոր այն քաղաքական գործիչները, որ կգան հեքիաթներ ձեզ պատմելու, եկել են, էլի կգան, հարց տվեք։ Ինչ պիտի անեք կանխելու համար արդեն իսկ հայցը։ Սա կարևորագույն հարց է, որտեղ մնացած երրորդականն կարելի է խոսել ընտրությունների մասին, լավը լինի, արդար լինի։ Տեսնում եք, պատերազմը հաղթեցին, հիմա իրավական ճանապարհով են ուզում խլել երկիրը։ Հասկանում եք, իրենք բոլոր հնարավորություններն օգտագործում են եւ իրենք իրավական դաշտում լինելով ավելի թույլ, միևնույնն է, իրենք շատ ավելի կազմակերպած եւ լավ են այս աշխատանքը իրականացնում, որովհետեւ իրենք հասկանում են, որ այսօր եթե հարցակվեն Սյունիքի վրա, իրատես լինեն, կարանգրավեն։ Եվ ռուսները մեզ չեն պաշտպանում, ես էլ ի պատասխան նրան, որ ռուսները չեն պաշտպանում, բայց քանի որ միջազգային բավականին կոշտ արձագանք է լինելու, մասնավորապես Ալիևի ընտանիքի վերաբերյալ, ես վստահ եմ, ինչպես Պուտինի նկատմամբ կան պատժամիջոցներ, այդ ժամանակ լինելու է։ Դրա համար հիմա իրանք նախ փոքր-փոքր կտորներով են քուլ տալի, իսկ փոքր դեպքում աղմուկ չկա, մինչև ստեղծեն իրավական հիմք, պատրվակ, եթե կուզեք, կամ արդարացում, որ վերջնական վերջնական, ասենք, բայց ի՞նչ է, դուք որոշում եք ասել, որ Հայաստանը պիտի ինձ վճարի ես կան։ Դե լավ, Հայաստանը չի վճարում, հարց չկա։ Ես ժամանակավորապես զորքերս մտցնում եմ, այո, մենք տարեկան, չգիտեմ,
$1 միլիարդ կամ 100 միլիոն դոլար այդ հանքերից օգուտ կստանանք, դա իր պարտքից կհանենք Հայաստանի, սիրուն կհանենք, էլի չենք յուրացնում։ Դե այդ նշանակ 100 միլիոնով աշվել, չգիտեմ, 30 միլիարդը քանի տարի կտևի օրինակ, հետո երբ որ պարտքը կփակի, զոր կհանենք։ Այսինքն լով կմնա այսուն։ Ինչ հարց, այսինքն թուրքական զորքերը ադրբեջանական Սունիկում 50 տարի մնալուց հետո մենք կարանք դա հետ բերենք, կամ հայ արդյոք մի շնչող հայ կմնա։ Բրան ձևի համար կպայն, հիշում եք, որ ասում են մի հայապետ են էլ վանդակում ցուցանում, շեդայա լինելու։ Դրա համար մեզ համար այս պայքարը, ես որ եկել եմ այստեղ, արդեն խնդիրը բանը չի, որ գիտեք, իրականացնեն Գուդրովիցն իրավարար վճռը, որտեվ մեծ հզոր Հայաստան ենք ուզում, իհարկե ուզում ենք, բայց այսօր անգամ այս եղածը փրկելու առիթն է, բայց եղածը փրկելու համար դու պիտի մեծ ու հզոր Հայաստանի հետևից գնաս եւ այդ փաստաթղթերի հիման վրա պիտի կարողանաս քո իրավունքները հաստատես։ Հակառակ դեպքում չի լինի։ Հակառակ դեպքում, եթե նրանք մտածում են, ովքեր որ կարելի այսպես կոչած խաղության պայմանագի ստորագրել եւ Ադրբեջանը դրանով կհրաժարվի, օրինակ այս նկատումներից, կամ հաստատ չի հրաժարվելու։ Հաստատ Ադրբեջան այն երկիրը չի, որ դու ասես, գիտես ինչա, ես Արցախը քեզ եմ տալիս, կամ այն ինչ որ գրավել ես քեզ եմ տալի, արի խաղաղ ապրենք։ Դե թուր կարծիկը ձևավորվել է, չէ՞, հայաստանյան հասարակության մեջ, Արցախը տանք խաղաղ ապրենք, հանգիստ։ Ահա, հիմա արդեն մի քանի 100 կիլոմետր գրավել են։ Արցախը տալով Հայաստանի թիկունքը բացվեց եւ հիմա հերթով եկել են։ Եվ ներկա իշխանությունները խափում են ժողովրդին, նույնականացնելով խաղաղության պայմանագիրը եւ խաղաղությունը։ Դրանք տարբեր բաներ են։ Խաղությունը հնարավոր է, եթե կա ռազմաքաղաքական հավասարակշռություն։ Այո։ Իսկ դրա համար մի քիչ այլ քաղաքականություն դինի, մասնավորապես ճիշտ դաշնակիցներ, որտեղ Հայաստանը առանց դաշնակցի չի կարող վերակերտել իր բանակը։ Իսկ մենք վերաստեղծման մասին պիտի խոսենք եւ պետության եւ բանակի։ Այո։ Ցավոք սրտի դե յուրե դե ֆակտո պետություն չունենք։ Այո, դե ֆակտո մենք պետություն չունենք։ Դե յուրե բանակ ունենք, դե ֆակտո բանակը վախենում է անգամ պատասխան կրականել, որովհետև եթե Ադրբեջանը ծանր հարված ասում, բարձունքներից իջնում են մեր քեղճ տղաները։ Դե որովհետև հրամանը կա չպատասխանել, իսկ ինչու կհրաման չպատասխանել, որովհետև իշխանությունը վախենում է, որ եթե պատասխանեն Ադրբեջանը լայնածավալ Արցախման կան, իսկ իրանք 3 տարի առնվազն արդեն 2.5 տարի փոխանակ բանակը վերակերտեն, իսկ դա հնարավոր է։ Ես կարամ մասնագետներին մեկ առ մեկ բացատրել, որ 250 միլիոն դոլար ներդրման պարագային մենք այսօր կունենայինք համարժեք բանակ ատամները ջարդելու ադրբեջանական ան։ Չեմ ասում հաղթենք, ինչպես են գնանք Բաքու։ Բայց ով է թողնելու ռուսը մեր ջերմ։ Էդ էլ ուրիշ հարց է։ Բայց դրա համար, որ 2.5 տարի անցավ ոչինչ չի արված բանակի համար, իսկ դա ոչինչ թող տեսնեն, այսինքն անգամ խրամատներ կարքին փորած չկա, դեռ զինվորները վրանների տակ են եւ այդ ցելոֆանից ածկերի տակ են, ծմերը մեռան սառելով ու արվելով։ Եվ 5 տարի արդեն նույն իշխանությունն է եւ ասում են նախկին ու ներկա խաղացնելով բոլորը նույն տեղի, նույն Ռուսաստանի, այսպես ասած, սանդին են, էլի։ Այո, որովհետև ցավոք սրտի էլի խափերություն կա որոշ քաղաքական ուժերի կողմից հարցը ներկայացնել միայն ներկա իշխանությունների եւ Ռուսաստանի միջև իբր, այ որ այս իշխանությունները չլինեն, Ռուսաստանը լավ կնի, այդպես չի։ Ներկա իշխանությունը շատ մեղավոր են, մենք շատ ենք քննադատել, հիմա էլ ենք ասում, իրանք միջևից դավաճանական իշխանություն են, դա միանշանակ է, բայց եկեք հասկանանք Ռուսաստանի վերաբերմունքը մեր նկատմամբ բնավ պայմանավորված չի մեր քաղաքականությամբ։ Իր շահերը հիմա չի։ Իշխանը Ադրբեջանը Ռուսաստանի նկատմամբ շատ ավելի առհամարական, անտեսող քաղաքականություն է իրականացրել։ Էլ ուղաթիռ են խփել, էլ թուրքերը դեսպան են սպանել, էլ ռազմաբազա են փակել Գաբալայի, էլ ձերբակալել են Ռուսաստանի շատ, բայց ինչի՞ Ռուսաստանը խելոք հետները հարաբերություն զարում, ընդհանուր շահեր կա։ Հայաստանը այսօր ընդհանուր շահեր չունի Ռուսաստանը։ Այսօր ինքը ուզում է Թուրքիա հետ միասին դիմակայության մեջ մտնել արևմուտքի հետ, իսկ Ադրբեջան այն կապող օղակն է, որը կա։ Ավելին ասեմ ցեզ, այդ կապող օղակը ոչ միայն դեֆակտո կապող օղակ է, այլ դե յուրե Ուկրաինայի դեմ պատերազմը ծածկեց մի կարևոր իրադարձություն, եւ դրա մասին քիչ եմ խոսում, որ դրանից 2 օր առաջ 22 թվականի փետրվարի 22-ին
Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև ստորագրվեց ստրատեգիական գործընկերության հռչակագիր, հսկայական 43 կետանոց, որը շատ ավելի խորը համագործակցություն է իր մեջ պարունակում, քան բոլոր հայ-ռուսական փաստաթղթերը։ Բացի այդ, եթե այդ հայ-ռուսական փաստաթղթը Ռուսաստանը շահագրգռված չի իրականացնել, ադրբեջանա-թուրքական ինքանում, ուզում ասեմ, իրանք նաև դե յուրե արդեն ստրատեգիական գործընկերներ են։ Եվ քանի որ դրանից մի տարի առաջ էլ Ադրբեջանը Շուշի հռչակագիր էր ստորագրել Թուրքիայի հետ, ինքը նաև Թուրքիա այդ ստրատեգիական գործընկերն է։ Հիմա երեքով ստացվում է, որ այո, այսինքն Թուրքիան ստրատեգիական Ադրբեջանի հետ, Ադրբեջանը եւ Թուրքիա եւ Ռուսաստանը հետ, հետեւաբար Ռուսաստանը Թուրքիան եւս։ Եվ այդ ձևը այդ ամբողջը գործում է։ Հույս դնել, որ իբր թե մեկը կարող է գնա Պուտինի մոտ եւ սիրուն բարերով նախադասություններով համոզի, որ մարդկանց ասում է, մենք պետք է Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենանք։ Ինչպես ասում էր իմ մանկության ընկերը, պետք է ցանում ես, ոչինչ չի աճում, պետք է մենք էլ գիտենք։ Հարցնա, տանգոն երկուսով են պարում, եթե ինքը չունես այդ զուգընկեր, ունի շահագրգռվածություն, իրեն հիմա պետք է մեզ այդպես պահի, ձեռքի տակ, եւ թողնի, որ ապտագեն, հարվածեն մեր հողերը բաստուրմայի, ինչպես դուք եք ասում, ասեն կտրատելով տանեն, մենք էլ պետք է ձեն չանենք։ Բայց ինչին ենք մենք սպասում, պարոն պատան։ Ես ուղղակի որպես քաղաքացի, որպես հայ, որպես հայ մայր, ես ուղղակի մտածում եմ, ինչ որ մի լավ բան պետք է լինի, մեզ չեն ասում։ Ես արդեն ուզում եմ ինձ հույսերով խաբել։ Այս սոսկալի վիճակի առաջ են կանգնած, եւ այն մարդիկ, ովքեր որ այդ Վիլսոնի իրավարար վճիռն են ձեռք առնում, ազգային ժողովրդավարական Բևեռին էլ էսպես ձեռք են առնում, չգիտես, դուք ուզում եք, չգիտես, Հայաստան եւ բան, բայց ուրիշ ի՞նչ փաստաթուղթ կա, թեկուզ այդ դեմարկացիա ու դելիմիտացիա, որ ուզում են անեն, ինչի հիման վրա են անում, իրավական ի՞նչ հիմքեր կան, որ թեկուզ գնան հիմա սամանը գծեն, Գենշտաբի պլաններն են իրավական։ Նախ սովետական վարչական բաժանարար գծերը երբևէ չեն եղել միջպետական սահմաններ, եւ երբ որ պետք է լինում, նո Ռուսաստանն ու Ադրբեջանը այդպես էլ ասում են, երբ որ Հայաստանը դիպկեց Հապկին եւ ասաց, արի պաշտպան իմ սահմանները Ադրբեջանի դեմ, իրանք ասեցին, բա որն է ձեր սահմանները, սահման չկա։ Իսկ երբ որ պետք է այդպես են անում, իսկ երբ որ պետք է 30 տարի մեզ փնովում էին, ասում էին, դուք մտել եք ուրիշի սահմանը։ Այդ ո՞նց է, Հայաստան-Ադրբեջանի մեջ Ադրբեջանի սահման կա, իսկ Ադրբեջան-Հայաստանի մեջ այդ սահմանը չկա։ Այո, Սևլի Ջեգան նստած է։ Իհարկե, հիմա էլ ասում են բանը, սա մեկ։ Մյուսը նաև, որ ես բազմաթիվ անգամներ ասել եմ եւ խորհուրդ եմ տվել իշխանություններին, այո, մի մերժեք խաղության պայմանագիրը, որտեղ եթե դուք մերժեք, դուք կընկալվեք որպես պատերազմի կողմնակից։ Ասեք, սիրով մենք պատրաստ ենք պատերազմից խուսափենք, պատրաստ ենք խաղության պայմանագիրը, ստորագրենք, պատրաստ ենք դելիմիտացիա եւ դեմարկացիան էլ դալ ենք պատրաստ, բայց դա անելու համար եւ անելուց առաջ ուրեմն եկեք միասնաբար գնանք միջազգային դատարան, ներկայացնենք մեր բոլոր փաստաթղթերը, թող որոշեն որն է այդ սահմանը, հետո գնանք դելիմիտացիան էլ անենք քարտեզով, դեմարկացիան էլ տեղում։ Քանի դեռ դուք դա չեք որոշել, ո՞նց եք դա անելու։ Ցավոք ծրտի էլի արձանգանք չկա դրա վերաբերյալ։ Իսկ դա, դուք ճիշտ եք, ես էլ ձեզ կրկնում եմ, դա միակ ճանապարհն է։ Նրանք, ովքեր փորձում են իբր ծեր առնեն, ծաղրեն, ցանակեն, հարց եմ տալի։ Արեք առաջարկ, ո՞րն է ձեր առաջարկը, բայց կենացի մակարդակով չլինի, որ Հայաստանը պետքա հզորանա ու ժեղանա։ Այդ ասում եմ, ո՞նց 30 տարի Հայաստանը ավելի լավ վիճակում գտնվելով ավելի աղքատացե թուլացել է, հիմա ո՞նց է լինելու։ Այն դեպքում, երբ որ եթե գոնե մի շրջան Ռուսաստան այդքան թշնամաբար մեր չէր, հիմա թշնամաբար է վերաբերում, ո՞նց եք դա անելու։ Միակ տարբերակը իրավական, այս փաթեթը, որի մասին խոսում ենք, սա պիտի իրավականը, երբ մի ռազմաքաղաքականն էլ դա պիտի լինի, այն երկրները, որոնք շահագրգռված են, որպիսի Թուրքիան եւ Ռուսաստանը հարավային Կովկասով չմիանան իրար, որտեղ այդ միությունն ուղղված արևմուտքի դեմ, հետեւաբար արևմուտքի շահերն է մեզ հետ համապատասխանում, հետեւաբար այս երկրի միացյալ նահանգների շահերն է մեզ հետ համապատասխանում, պիտի գնալ, շփվել, խոսալ, աշխատել։ Զարմանալի բան է, Ամերիկայում գրանցված հայկական տարբեր լոբիստական կազմակերպություններ
քննադատումեն Պելոսին, քննադատումեն բանին։ Բայց ինչ դեռ Պելոսին կանգնած։ Իհարկե, այսինքն ես Հայաստանում եի, ոչ մեկը չկար բացի ազգային ժողովրդավարական բևեռից դիմավորող, ոչ մեկը։ Մենք էլի գոնե մեր երախտագիտությունն էինք հայտնում, որ իր համար ասեց կարմիր գիծը Թայվանը, Ուկրաինան, Վրաստանը եւ Հայաստանը։ Չէ, Վրաստանը անլը չտվեց։ Այո, Ուկրաինա, Թայվան եւ Հայաստան։ Հայաստան։ Ավելի։ Եվ ասեց գնդակը ձեր դաշտում է։ Ասեց ինչ եք ուզում։ Չէ, պարզ ասեց, դուք ասեք ինչ եք ուզում։ Է դրանից ավել ոնց անեն, ասում են ամերիկան բան չի տալի։ Վեր, ամերիկան ասում ասեք ինչ եք ուզում, դնենք քնարկեք, եթե դուք դա չեք ասում, դուք շարունակում եք մնալ հապկի անդամ, դուք շարունակում եք ռուսական շահերը սպասարկել։ Այնքան են անելու, վերջը ասեն ձեր մուրը, ձեր գլուխը, գնացեք ինչ ուզում եք։ Դե ցավոք սրտի դրան ա գնում, բայց մենք որպես անհատներ, որպես ինչ որ գաղափարի հետևորդ չենք ուզում։ Մենք չենք ուզում մեր հայրենիքը կորցնել։ Անկախ նրանից, այսօր ով է իշխանության, բան, իշխանությունները հայրենիք մարդը ո՞ւմ է պետ։ Այ, հիմա ինձ նայում են ամերիկահայր, ով էլ որ նայում է, նայեք։ Անկախ նրանից ով որտեղ պիտի ապրի, հայրենիքը հայրենիք է։ Իհարկե։ Շատ կարևոր բան է, դու քեզ զգում ես, ինչ որ թեկուզ է հերո միտեղ հայրենիք ունեցող ժողովուրդ, թե դու քեզ զգում ես որպես պետականազուրկ ժողովուրդ։ Անցալի փակը կարևոր չի, ասորիները ասորական կայսրություն ունեին, մեզանից ավելի հզոր եւ այլն։ Հիմա դարել են այսպես պարախմբերի եւ երկչախմբերի ժողովուրդ, մի քանի հատ համայնքով ապրում են։ Արդյոք մենք այդ ենք ուզում։ Մեր բոլոր հարևաններից, որ նայում եք, հազարամյա հարևաններից մնացել ենք մենք ու պարսիկները։ Այո։ Բոլորը մարերը, էլամցիկ, բաբելացիկ, ակադներ, չգիտեմ, կիմերներ, բոլորը պատմության թատերաբեմից գնացել են։ Բայց ասել են 21-րդ դար եւ 21-րդ դարում գնանք, ոչնչանանք, դառնանք պետականազուրկ ժողովուրդ։ Իհարկե ոչ։ Պարոն Պապյան, ուղիների մասին ասեցիք, ճանապարհի մասին ասեցիք, հիմա մնում է մեր ժողովրդին մենք ինչ անենք, խնդրենք, աղաջենք, որ այս ծրագրին միանան, որ սատարեն ազգային ուժերին եւ թողնեն բոլոր տեսակի միջկուսակցական կռիվները, բոլոր տեսակի իրար մեջի այդ ամբիցիաները, ռազմբուրկաները, այսպես ասած, եւ քանի որ Չարենցնելը ասում, որ ժողովուրդ մեր փրկությունը, հայ ժողովրդի փրկությունը իր հավաքական ուժի մեջ է, ժողովուրդ ջան, եկեք սատարենք պարոն Պապյանի առաջարկած այս ծրագրին, քանի որ սա մեր փրկության ուղին է, մեր փրկության ճանապարհն է, եւ պետք է մենք լուսավորենք այդ ճանապարհը, որպեսզի կարողանա պարոն Պապյանն էլ այդ նպատակները իրականացնել։ Հիմա խնդրում ենք մեր ժողովրդին, որ միանան այս ծրագրին։ Այո, մենք առաջիկայում, արդեն կստեղծենք այս քննարկումներ իրավ բաները դրա այդ հարցումա, որ որնա ճիշտ ճանապարհը, կստեղծենք մի մարմին, որը պիտի լինի զուտ մասնագիտացված եւ այս հարցի շուրջ։ Սա չի նշանակում, որ ասենք կուսակցության կամ առյանց տեսակետներով պիտի ամեն հարցով համաձայնեն կամ միանան, խոսքը սրա մասին չի։ Խոսքը հստակ այս նպատակով դատավարության հարցով, ով ինչ կարող է անել, այսինքն նորից եմ կարող գիտելիքի ներդրում, ֆինանսների ներդրում, կապերի ներդրում։ Այդ ձեր ճանապարհը է հիմնադրամի, շատ ճիշտ է եւ ճիշտ անունն էլ ընտրել եք, որ ամերիկացի է, հայկական, այո, մարդա, որը եղել է Նյու Յորքի գերագույն դատարանի դատավոր, մարդը եղել է Ամերիկայի դեսպան Գերմանիայում, կարևորագույն երկիր առաջին համաշխարհային պատերազմից առաջ եւ այլն, եղել է հիմնադիր հայոց պահանջատիության։ Շատ բաների է տեղյակ եղել այս ժողովրդի հետ։ Եվ ավելին ասեմ ձեզ, դատավարության ժամանակ նրա գրած կարծիքները հաստատ մեզ շատ օգտակար են լինելու, որովհետև նա ինքը գրել է որպես դատավոր, նաև որպես մասնագետ, երբ որ ինքը ասում է, որ ոտնահարվել է սահմանադրությունը, թեկուզև 100 տարի հետո ամերիկացի ներկա դատավորը չի կարող անտեսել, որովհետև ինքը նախադեպային իրավունքը, այսինքն ստեղծվել է նախադեպ եւ ասվում է, այստեղ շատ կարեւոր է, որ մենք ճիշտ կառուցենք, այսինքն դա գործիք է, պիտի այդ գործիքը կառուցենք, եւ նաեւ հաշվի առնենք, որ
Ես կարծում եմ, որ ամերիկա-թուրքական հարաբերությունները լարված են եւ ավելի են լարվելու, դա ակնհայտորեն դրան է գնում, հետեւաբար նաեւ քաղաքական շահագրգռություն կլինի Միացյալ Նահանգների կողմից այս ամբողջ իրականությունը։ Եվ մեկ անգամ եւս առիթ կլինի, որ Ուիլսոնի իրավարար վճռի մասին ավելի, քանի որ խնամքով թաքցրել են, չէ՞ մեր, օրինակ ես սովետական պատմություն եմ անցել եւ Ուիլսոնի իրավարար վճռի մասին Ընդհանրապես այդպես մանրամասնորեն մենակ ցեզանից եմ իմացել եւ հիմա ցեզ եմ լսում ու կարծում։ Այո, ցավոք սրտի դա մոռացված։ Մեզ մոռացնել են դվել։ Վերջին անգամ դրա մասին խոսվել է 1947 թվականին, երբ որ ՄԱԿ-ը ստեղծվել էր, հայերը ուզում են իրենց իրավունքները եւ տեսեք, շատ հետաքրքիր է։ Իրենք էլի Ուիլսոնի իրավարար վճռով էին ուզում խնդիրը լուծել։ Այսինքն սա էր հիմքը, 47-ին շատ լավ հասկանում էին այդ հայտնի պատկերը, որ Ուիլսոնը մատով ցույց է տալիս, ասած this belongs to Armenia, 1947-ին է ստեղծվել։ Երբ որ Աստորիա հյուրանոցում Նյու Յորքում առաջի հայկական համաշխարհային կոնգրեսն եղավ սրան նվիրված, պատին հենց Ուիլսոնյան քարտեզն էր, այսինքն մարդիկ հստակ հասկանում էին, որ դա է հիմքը։ Եվ պատահական չի, որ այդ սահմանները մինչև հիմա ճանաչված են։ Հետո, ցավոք սրտի պայքարը շեղեցին, մոռացվեց եւ այլն եկավ։ Ինչու շեղվեց, շատ պարզ բան էր, եկավ մակարթիզմի դարաշրջանը, այսինքն երբ որ ցանկացած հողի պահանջը կցելու Հայաստանին, նշանակել այդ հողը տալ սովետական միությանը, եւ դու մեղադրվում էիր կոմունիստներին օգնելու մեջ, դրա համար Սփյուռքը գնաց այլ ճանապարհով, վերցրեց մի այսպես թեմա, ինչպես Հայաստանն ասում, անշարժ թեմա, դա ցեղասպանության ճանաչման թեմաներ։ Այ հիմա այդ ցեղասպանության եւ պահանջատիրության մոմենտն էլ մեր սիրելի հայրենակիցներին ես կուզենամ դուք բացատրեք, պարոն Պապյան, եթե մեր ժամանակը իհարկե մեզ հերիքում է, եւ ինչ ճանապարհ անենք, ինչպիսի ճանապարհ կա, որ ցեղասպանությունը ճանաչեց Բայդենը։ Եվ ինչ արեցին։ Մատ կարգին շնորհակալություն ջայտ։ Չէ, տեսեք հարցը հետևյալն է, այդ հարցը ես գոնե վերջի տարիներին անդադ տվել եմ, իսկ ինչի՞ եք ուզում ցեղասպանությունը ճանաչեք։ Մենք գիտենք, չէ՞, որ այդ մեր մտքի մեջ ցեղասպան ճանաչմունը հատուցումներն էր։ Հայերի մեջ ինչ որ սխալ մտայնություն կար, որ օրինակ գերմանացները հրյաներին Հոլոկոստի զոհերի ոնց ասած արյան գինն են տալիս, ինչ որ այդտեղ այդպես չի, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Դա կա այսպես կոչված Լուքսեմբուրգյան համաձայնություններ, Իսրայելի եւ Գերմանիա, ասենք դա միջպետական փաստաթուղթ է, սա շատ կարեւոր է, դա համայնքային չի, եւ ինքը հատուցումը Իսրայելում բնակվող նախքին, այսինքն տուժած հրյաներին, որոնց աշխատանքի դիմաց, գույքի դիմաց սա է։ Պատկերացրեք, Իսրայելին է հատուցում տալի պետություն, որը Հոլոկոստի տարիներին գոյությունից չուներ։ Իսրայելի ստեղծման որոշումը կատարվել է 47 թվականի նոյեմբերի 29-ին, իսկ իրականությունը արդեն 48 թվականին։ Բայց այդ ծևը հայերին, որ եթե հայերը կարծում են ցեղասպանությունը պիտի լինի հատուցում առավելևս տարածքային, դա ինքնախապեյություն է։ Հիմա մինչև 1991 թվականը հասկանալի է, չկար Հայաստան եւ բնականաբար ում համար էս հողն ուզում էլի պարշի, թե հետո ծնեցին բազմաթիվ արևմտյան Հայաստանի կառավարություններ եւ չգիտեմ ինչի իրանք փորձում են ներկայացնել, իրանք այդ հողի տերն են, չես հասկանում ինչի հիման վրա, որովհետեւ բանում հստակ նշած է բոլոր որոշում, դա Հայաստանի Հանրապետության տարածքն է, դա ոչ արևմտյան, ոչ արևելյան, ոչ հյուսիսային, ոչ մի բան, դա Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության մեկ հանրապետություն է եղել, միջալյոց ասեմ, Ուիլսոնի իրավարարը հստակ այնտեղ չկա արևելյան եւ արևմտյան Հայաստանների միավորում, այնտեղ կա Հայաստանի Հանրապետությունը միավորել նախկին Օսմանյան կայացության Վան Բիթլիս, Էրզրում եւ Տրապիզոն նահանգները, եւ ասեմ, որ դեռևս 20 թվականի փետրվարին Լոնդոնի առաջի համաժողովն հստակ որոշվել է, որ կա մեկ Հայաստան, պիտի լինի մեկ ազատ անկախ Հայաստան, որը հետագայում նաև ներքին օրենսդրությամբ 19 թվականի մայիսի 28-ին Հայաստանի խորհրդարանը այդ ժամանակ հաստատեց ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի գաղափարը, ազատ, որտեղ պիտի լիներ ժողովրդավար ազատ երկիր քաղաքացիները, անկախ պետությունը պիտի լիներ ինքնիշան եւ անկախ, եւ միացյալ, որ իր մեջ պիտի ներառես, այո, այսինքն արևելյան Հայաստանը նախկին, այսպես որ Ռուսաստանը, եւ միավորվել նշած ստանդերը։ Իսկ ինչ փաստաթուղթ կա ազգերի լիգայի այդ advice-ը Արցախի հետ կապված, որը իր մեջ ընդգրկում էր 12.5000, չէ՞, 100 կիլոմետր։ Այո,
տեսեք իսկ մնացած տարածքների վերաբերյալ ինչ կա եթե մնացած խոսքը գնում օրինակ շատերն ասում են Կիլիկիա եւ այլն նա ֆրանսական ազդեցության գոտիներ նա արդեն լրիվ ուրիշ հարց է իրանք Հայաստանի Հանրապետության տիտղոսը իսկ կարևորը տիտղոսն է էլի դա դիդն է դա սեփականության վկայականն է ճանաչվելա Վան Բիտլիս Էրզում նահանգի այն հատվածների վրա, որը Վիլսոնը ասել է Հայաստանինն է։ Դա այս մասով։ Մյուս մասով, այսինքն արևելյան սահմանների առումով, դա 24 թվականի փետրվարի 24-ի կներ, 20 թվականի փետրվարի 24-ի զեկույց առաջարկն է, բայց ամենակարևորը հետևյալն է։ Ազգերի լիգան ստեղծել է հատուկ հանձնաժողով Խորհրդի անդամ երկրների մասնակցությամբ, այն է Բրիտանական կայսրություն, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիա, որոնց ներկայացուցիչները երկարատև քննարկումից հետո եկել են առաջարկով, որ այդ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը պիտի իր մեջ ներառի Լեռնային Ղարաբաղ, Դաշտային Ղարաբաղ եւ այլն։ Դրա Գանձակով բան։ Այո, այո, նո Գանձակը չի մտնում, մի քիչ Գանձակից հեռու է, բայց ինքը ընդհուպ մոտենում է մինչեւ Քուրի Ապա այսինքն այնտեղ որ լեռնեն են բոլոր այդ ամբողջը, բայց Հայաստանի կողմից վերահսկվող այդ 12000 քառակուսի կիլոմետրը կար, այսինքն ինչ որ մեզ ասում են օկուպացրել եք հիմա, եւ գումարած նաեւ դաշտային բանը։ Դե բանի մասին Նախիջևանի մասին չեմ խոսում, որովհետեւ այսպես թե այնպես դա Հայաստան էր։ Դա միշտ է ճանաչվել Հայաստան, անգամ Կարսի պայմանագրով էլի չի ճանաչվել Ադրբեջանի մաս, դա ընդհանրապես պրոտեկտորատ է, ոչ ավել։ Կարճ ասած, ազգերի լիգայի այդ փաստաթուղթը կարևոր է, ազգերի լիգայի անդամ Հայաստանի Հանրապետություն չի դարձել ցավոք սրտի, բայց այդ փաստաթղթերը, երբ որ ներառվել են եւ քարտուղարությունը քննությանը վերցրել, այդտեղ այդ բոլոր տարբերակները գրվել է, այսինքն որ Հայաստանի Հանրապետության ներկա սահմանները այսքան են տարածքը, որոնք 70000 կարծեմ 40 կիլոմետրի մասին է խոսքը, որը մինչև 214000 կարա մեծանա։ Ինչ ասում 214000, կարող է մեծանալ, ինչու 2014, բավականին հստակ, որտեվ դա Վան Բիտլիս Էրզում եւ Տրապիզոն նահանգների ամբողջ մակերեսներ հաշված։ Այնինչ հետո ուլցեն տվելա մոտավորապես միջինը 60-65%։ Կարծեմ ասել է, այս տարածքում կարող են անվտանգություն ապահովել։ Այո, որովհետեւ այդտեղ նաեւ խնդիրը հետեւյալն էր, որ հայերի թվականակը ցեղասպանության հետևանքով էապես փոքրացել էր, Եվ այնպեսի տարածք էին բանանում, որ հայերը մեծամասնություն լինեն, գոնե 50-52%, հետո նախատեսվում է։ Եվ լինի նորմալ պետություն, կենսունակ պետություն, չէ՞, այդ մասին եք դուք ասում։ Այո, որ ասում են 28000 այդ պետությունը չի գործում, հստակ Ուիլսոնը օգտագործում է viable state, այսինքն կենսունակ պետություն ասկացությունը։ Եվ այնտեղ հստակ է, իսկ որ ասում եմ Ուիլսոնն աշխատում է մեծ խումբ աշխատել մասնագիտական, այդպես ինքը չի արտնացել բանար, այնտեղ հատուկ հանձնաժողով է եղել, իրեն հանձնարարել է։ Հատուկ հանձնաժողով է եղել, որի մեջ եւ պետքարտուղարությունն է ներգրավված եղել, եւ ռազմական նախարարությունը, եւ փայլուն մասնագետներ, դեռեւ 1917 թվականից The Inquirer հանձնաժողովն ահագին աշխատանք տարել։ Ես ունեմ այդ փաստաթղթերը, դրանք հազարավոր edge զեկուցագրեր են եւ այսինքն մարդիկ լուրջ աշխատանք են տարել հարցաթերթիկներով ու դուք եք հսկայական աշխատանք տարել, պարոն Պապյան, որի համար մեր ժողովրդի կողմից իմ խորին շնորհակալությունն ու երախտագիտությունը։ Դա իմ պարտքն է եղել, ես հիմա էլ անում եմ եւ էլի կանեմ, բայց ինչու եմ ժողովրդին դիմում, որտեվ սա մեկ հոգու ուսերի բան չի։ Սա լրջագույն հարց է։ Սա լրջագույն հարց է, մասնագիտական հարց։ Այո, ես ահա շատ-շատ բան գիտեմ, համեստություն չեմ անում, բայց ես գիտեմ, որ շատ բան էլ չգիտեմ։ Սա շատ կարևոր հարց, ամեն մարդ դի հասկանա ինչ գիտի, թե չէ։ Բնական է, չգիտեմ, ներ ամերիկյան օրենսդրությունը, չգիտեմ, այ ձեր ասած plaintiff-ը, հայցորը, որն ավելի ճիշտ անել, ինձ ձևով անել, foundation ստեղծել, association, ես foundation-ի կողմնակից եմ։ Ինչպես պիտի արվի այդ ամբողջը, այդ գումարների հավաքը ո՞նց պիտի արվի, ո՞նց պիտի ծախսվի, այդ ամբողջը դա պիտի արվի։ Եվ ես այո Լոս Անջելեսից եմ սկսել, որտեղ նախ դա Ամերիկային վերաբերող հարց է, եւ մյուսը նաեւ որ ամենամեծ համայնքը այստեղ է գտնվում, ի վերջո, եւ հայաստանցիների մեծ համայնքը, էլի, այն սա ևս կարևոր է։ Այսինքն մարդիկ կա, որ գիտեք, դեռ այնտեղ սեփականություններն են, հարազատներ ունեն, եթե ես իմ տունը չեմ ծախել, ինձ այնտեղ է, ես ամեն Եթե մարդ ոչինչ չունենա Հայաստանում, այսինքն օրինակ
Ղևոն Դալիշյանը, որ Հայաստանի նահանգների մանրակրկիտ պատմությունամարդը գրել, կյանքում Հայաստանը ոչ չի դրել, չի եղել Հայաստան, բայց այո, չէր կարող պակաս հայրն ասել Ղևոն Դալիշյանը, հսկայածավալ գրքեր է դրել, ասած հետո ինքը Հայաստանն ընդունում էր որպես հայրենիք. Հիմա դա հայրենիքն է մարդկանց, անկախ նրանից ծնվել են, չեն ծնվել, ապրել են, այսօր չեն ապրել, եկեք ստեղծենք այնպիսի պետություն, որ ապրեն, որ չլքեն, ընդհակառակը որ վերադառնան. Արևմտյան արժեքներով պետություն, չէ՞ որ։ Իմ ես մի ձևակերպում եմ ասում, ասում տեսեք հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ գալիս են Միացյալ Նահանգներ, ինչու՞, որտեվ կա ժողովրդավարություն, ին բարեկեցություն եւ ապահովություն։ Ուրեմն եկեք Միացյալ Նահանգներին բերենք Հայաստան, որ իր հետ բերի այդ ժողովրդավարությունը, բարեկեցությունն ու անվտանգությունը, եւ ես վստահեցնում եմ, ոչ միայն արտագաղթը կկանգնի, այլ նույն Ամերիկա բնակ շատ հայեր կվերադառնա։ Այսինքն եթե ինքը նույն կանգը պիտի ունենա Երևանում, Գյումրիում, չգիտեմ, Կապանում, Արցախում, Գարդմանքում, ինչի՞ պիտի Նախիջևանում, էլ չեմ ասում ավելի մեծ Վանում, Բիտլիսում, Էրզրումում, ինքինչի պիտի ապրի այստեղ, եթե կրկնում եմ, եթե ինքը լինի ապահով եւ եթե բարեկեցիկ եւ հայրենիքի մեջ ապրի, սա է հարցը, որևէ մեկը, ասած լավ բանից չի, որ լքում է հայրենիքը, մենք գիտենք, բոլորս ապրել ենք դրսում, ես աշխատանքի բերում, մարդ ինչ գումարներ էլ ուզում աշխատի, ինչ բարեկեցիկ պայմանների մեջ աշխատի, իր սիրտը կապված է մնում այդ երկրի հետ։ Միանշանակ։ Սա շատ կարևոր հարց է։ Սա շատ կարևոր է մարդու, հետո նորմալ մարդը անհատապես չի կարող երջանիկ լինել, եթե իր հայրենիքը դժբախտ է։ Չէ, ո՞նց կարնաս քեզ։ 100%-ով համաձայն եմ, պարոն Պապյան, 100%-ով։ Հա, սա է։ Ու մենք ուզում ենք, որ այս երկիրը, Հայաստանը նախ կանխենք գլխին կախված փորձանքները, սրա մասին խոսեցինք, հուզվեցիք, ցկացի։ Դե հա, չէ, որտեղ իսկապես վիճակը շատ լուրջ է, շատերին թվում է սա հերթական խոսակցություն է, դա ադրբեջանցի ու թուրքերը հետևողականորեն մանրակրկիտ աշխատանք են տանում այդ իրենց 100-ամյա եւ ավել ծրագիրը, ոչնչացնել հայոց պետականությունը, ոչնչացնել հայոց հավաքական գոյությունը, իրանց պետքը առանց օրինական փաստաթղթի եւ իրավունքի այդ հողերի վրա մարդիկ պետություն են ստեղծել, սրան են կաշառում, նրան են կաշառում, հզորանում են, իսկ մենք ինչով զբաղվեցինք 30 տարի, ցավոք սրտի, հույսերը կապեցին մեր իշխանավորները, որ այո, Ռուսաստանը 5-6 միլիարդ դոլարի զենք է ծախում, բայց ինքը թույլ չի տալու, որ լինի պատ, հիմա էլ կան Հայաստանում քաղաքական ուժեր, լուրջ մարդիկ թվում է, հույսները, ասում եմ, բայց ինչի վրա է հույսները, ասում եմ, հապքը, որ պարտավոր էր մեզ օգնել, հիմա մտել են, չէ, Հայաստանի տարածք, ոչինչ չան, Ռուսաստանը, մենք մոռանում ենք, որ բացի հապքից երկու կողմ ունենք, ինձ ասում են, երաշխիք կա, որ ասինքն արևմուտքը մեզ կօգնի, ասում եմ, իսկ երաշխիք կա, որ Ռուսաստանը մեզ կօգնի, հետո քննադատում են 102-րդ բանակի մոտ ցույց անողներին, ճիշտ են անում, որտեղ է 102-րդ բազան, բայց ի՞նչ անեն, վաղը այդ 102-րդ բազայի կրակը հայ ժողովրդի գլխին է թափվել, ոչ թե դուրքերի, եթե սիրելի հանդիսատես, եթե 102-րդ ռազմաբազայի վրա մենք ամեն տարի ավելի շատ փող ենք ծախսում, քան Հայաստան հիմնադրամներ ավակում, այո, պետք է մեզ, եւ ոչինչ մեզ, ինչի՞ է պետք այդ ռազմաբազան, հլա դնենք մի կողմ, որ ինքը մեր դեմ է, ինքնախապերությամբ չզբաղվենք, դա ավելորդ ծախս է, դա մեր ոտքերից կախված բեռ է եւ խոչընդոտում է մեր հարաբերությունները արևմուտքի հետ, մեզ իրենք չեն պաշտպանելու թուրքերից, այո, պարոն Պապյան, մեզ ասեցին, որ մեր ժամանակը արդեն սպառվում է, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, եթե դուք ցանկություն կունենաք մեկ անգամ եւս տետատետ Արա Պապյանի հետ հանդիպելու, խնդրում եմ իմեյլ ուղարկեք, անպայման մենք կկազմակերպենք նորից այդ հանդիպումը, եթե կունենաք որոշ հարցեր, որ նորից կուզենաք ուղղել, ովքեր ցանկություն ունեն օգնելու իրենց ինտելեկտուալ կարողություններով, ֆինանսական կարողություններով, արդեն ասեցինք, որ այդ հիմնադրամը պետք է ստեղծվի, եւ սա միակ ճանապարհն է հայրենիքի գլխին կախված վտանգը ինչ որ ձևով կանգնեցնելու, մինչեւ թեկուզ այս դատավարության վերջը, մինչև վերջը պարզվի ինչ է լինելու։ Եվ ես կխնդրեմ, որ իմ իմեյլի վրա գրեք, գոնե մենք ձեր իմեյլը կունենանք, ցանկը կունենանք եւ ձեզ տեղյակ կպայեն, գոնե կիրազեք ենք սրան։ Բայց ես կարծում եմ, Արա Պապյանը հաջողության
հույսերը ունի, այլապես նա վստահաբար, նա այսքան չէր այս մասին բարձրաձայնի և ժողովրդին տեղյակ պահի այս մասին։ Շնորհակալություն բոլորի ուշադրության համար, մաղթեն Կարապապյանին հաջողություններ և իմացեք, որ իմ նման շատ-շատ մարդիկ, շատ, հարյուրավոր, հազարավոր ձեր կողքը կանգնելու են մեր ազգային նպատակներին, մեր ազգային կաղապարներին հետևելու և մեր ցանկացած երկիրը կառուցելու գործում։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Արևելյան ապ ապրիլի 8-ից 20-ը, արևմտյան ապ ապրիլի 21-ից մայիսի 8-ը։ Տեղի կունենան հանդիպումներ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներում։ Մանրամասները շուտով։